Շատ հաճախ ողնաշարի մեջքի ցավերը պարտադիր չէ, որ կապված լինեն ծանր աշխատանքի հետ։ Դա կարող է լինել նյարդային համակարգի, վախերի, ստրեսի հետևանք։ Նստիր ուղիղ մեջքով, փակիր աչքերդ, գլխագագաթով ձգվիր վեր և հետևիր շնչառությանը։ Ներշնչում և արտաշնչում ենք հանգիստ ու դանդաղ։ Մեր ամբողջ ուշադրությունը ուղղում ենք այն տեղամասը ողնաշարի, որտեղ ունենք ցավ։ Եվ պատկերացրա ու զգա, ինչպես ես ներշունչ և արտաշունչը կատարում այդ ցավի մեջ։ Արտաշնչով հան ցավը մարմնից դուրս։ Դանդաղ ներշունչ, արտաշունչ, բացենք աչքերը։ Շնորհակալություն։